Պատերազմի ավարտից հետո բոլորիս ուշադրությունը սևեռված է ներքաղաքական խնդիրների վրա։ Միջդեռ ակնհայտ է, որ տարածաշրջանում փոխվել է ոչ միայն ուժերի հավասարակշռությունը, այլ նաև քաղաքական նոր իրողություններ են հայտ եկել ինչպես բուն Ադրբեջանում, այնպես էլ Իրանում։ Մեր կողքին տեղի են ունենում գործընթացներ, որոնք ուղղակի ազդեցություն ունեն Հայաստանի և Արցախի վրա, բայց մեր կողմից շարունակում են մնալ չգնահատված և մարտահրավերներով լի։ Այս և այլ հարցերի շուրջ այսօր զրուցելու ենք արևելագետ Արտյոմ Տոնոյանի հետ։ Բարև ձեզ, Արտյոմ, հետպատերազմական շրջանում մենք անընդհատ կենտրոնացել ենք մեր ներքաղաքական խնդիրների վրա և կարծես տեսադաշտից մեծապես դուրս է մնացել, թե ինչ է կատարվում Ադրբեջանում։ Կխնդրեմ մի քիչ ներկայացնեք ներքաղաքական ինչպիսի իրավիճակ է Ադրբեջանում, հասարակական, քաղաքական ինչ տրամադրություններ կան, այսպես կոչված հաղթանակը որքանով է գոհացուցիչ Ադրբեջանի հասարակության համար և առհասարակ ինչ խնդիրներ կան հիմա այնտեղ։ Հետաքրքիր փոփոխություններ են տեղի, ավելի ճիշտ անվանեմ երևի զարգացումներ են տեղի ունենում ներքաղաքական իմաստով Ադրբեջանում, ու ինչն է ամենահետաքրքիրը, որ իշխանել ըստ էության նախնական տպավորություն կար, որ իրենց գրանցած արդյունքը բավարար է երկարաժամկետ հեռանկարում ներքաղաքական առումով խնդիրներ չունենալու համար Իլհամ Ալիևին, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ ներքաղաքական խնդիրներ կան և ըստ էության Իլհամ Ալիևը ունի խնդիր իր իշխանությունը ամրապնդելու, այսինքն զուտ Լեռնային Ղարաբաղի հակամարտության այս արդյունքով, ճիշտ է, եթե համեմատենք դրա նախորդող շրջանի հետ, ինքը կոնկրետ իր անձը ունի որոշակի համեմատաբար ամուր դիրք, բայց քաղաքական թիմը, որը գլխավորում է Իլհամ Ալիևը, ունի խնդիրներ, այստեղ իհարկե կա նաև արտաքին կողմ, ըստ էության իմ օրինակ արտաքին դիտարկման արդյունքներով այստեղ կա թուրքական գործոնը, որը խնդիրներ ունի ըստ երևույթին Իլհամ Ալիևի իշխանության և Իլհամ Ալիևի հետ պատերազմյա քաղաքականության հետ և այն գործիչները, որոնք թիրախավորում են և Ալիևին և իր քաղաքական թիմը և առհասարակ ներքաղաքական տարբեր իրադարձություններ, սոցիալական խնդիրներ դարձնում են խոշոր շահարկումների առարկա, հիմնականում ուղղորդվում են Թուրքիայի Հանրապետության կողմից, համարվում են համենայն դեպս Թուրքիայի քաղաքական արբանյակներ, համագործակցում են ակտիվ և բացի Ադրբեջանի ներսում գոյություն ունեցող ուժերից կա նաև վտարանդիների գործոնը Ադրբեջանական Հանրապետությունից դուրս գտնվող և քաղաքական ակտիվություն ունեցող գործիչների խնդիրը, որոնք նույնպես ըստ էության համագործակցում են Թուրքիայի Հանրապետության հետ և ուղերձները, որոնք հղվում են հասարակությանը, հիմնականում գալիս են նաև այդտեղից, այս առումով խնդիր կա և ինչով է այստեղ հետաքրքիր, որ և Ալիևի դեմ քարոշչությունը, Ալիևի քաղաքական թիմի դեմ քարոշչությունը և հակառուսականության քարոշչությունը գրեթե համընկնում է նույն կենտրոններից են և այստեղ նաև սրանով է որոշակի պարզ դառնում, որ կա թուրքական ակտիվության գործոն։ Իսկ այսինքն Թուրքիան խնդիր ունի ավելի շատ ներկայացված լինելու Ադրբեջանում, ինչին ըստ էության ստացվում է, որ Ալիևի գոնե նեղ շրջանակը դեմը, հա՞։ Թուրքիան ունի շատ մեծ աջակցություն Ադրբեջանական Հանրապետության ներսում, հանրային մակարդակում, որը համենայն դեպս չի կապիտալիզացվում քաղաքական կամ այսպես ասեմ ռազմաքաղաքական մակարդակում, ունենալով նմանատիպ աջակցություն Ադրբեջանական Հանրապետության ներսում չի կարողանում ստանալ այն արդյունքը, որը ծրագրել էր պատերազմից առաջ և որը նպատակ էր Թուրքիայի Հանրապետության համար նմանատիպ ակտիվություն ցուցաբերելու համար, այսինքն սա է իմ կարծիքով հիմնական խնդիրը և եթե հիշեք Հուլուսի Ակարի պաշտպանության նախարարի հայտարարությունը, տարեվերջին էր 2025 կամ դեկտեմբերի 35 կամ 31-ին, հիմա գուցե լավ չհիշեմ, հայտարարեց, որ մենք լինելու ենք Ադրբեջանական Հանրապետությունում, քանի որ դա ցանկանում է Ադրբեջանի ժողովուրդը, այսինքն այս հայտարարությունը հետաքրքիր է, որովհետև իրենք շատ լավ գիտեն իրենց ունեցած ռեսուրսը, աջակցության տոկոսը այս երկրի ներսում և նաև չստացված այն արդյունքը, որը ակնկալվում էր։ Մոնիտորինգային կենտրոնն էլ ի վերջո սկսեց աշխատել, որտեղ անցած տարի կարծես տպավորություն կար, որ ռուսական կողմը անընդհատ փորձում է հետաձգել մեկնարկի ժամկետները, բայց փաստացիորեն արդեն աղդամում տեղակայվել է և սկսել է աշխատել։
Այո, սա սկսեց աշխատել, բայց իմ կարծիքով Թուրքիան շատ ավելի հեռուն գնացող ծրագրեր ունի եւ միայն մոնիտորինգային կենտրոնը այն արդյունքը չի, որը կբավարար Թուրքիայի Հանրապետությանը. Նորից, եթե հիշեք, այս տարվա ընթացքում էր, որ շրջան առնում էր շատ ակտիվ 3 ռազմավազաների խնդիրը ադրբեջանական հանրապետության տարածքում եւ կարեւոր կենտրոններում ռազմավարական իմաստով մեկը հարավում էր Լենկորանում, Գանձապում եւ Կապաղակում Գաբալայի այս խնդիրներ։ Իրականում Ադրբեջանը պաշտոնական մակարդակով, պաշտպանության նախարարության մակարդակով հերկեց տեղեկատվությունը, բայց քննարկումներին, եթե հետևում ենք, տեսնում ենք, որ խնդիրը այնուամենայնիվ կա ու հիմնական ուղերձը, որը հնչում է տարբեր քաղաքական դաշտի տարբեր թևերից, մոտավորապես տեղավորվում է այսպիսի մի սահմանման մեջ Թուրքիայի նմանատիպ աջակցության դիմաց 60 հոկանոց ներկայությունը մոնիտորինգի տեսքով, մոնիտորինգային կենտրոնի տեսքով, ամենևին այն չէ, ինչին արժանի էր Թուրքիան իր աջակցության համար։ Սրան բնականաբար հակադրվում է իշխող կուսակցության հիմնական մի թեզ, թե օրինակ Թուրքիայի աջակցությունը եղել է զուտ բարոյահոգեբանական եւ քաղաքական մակարդակում եւ պետք չէ հաղթանակի մեջ մեծ ավելի մեծ մասնակցություն, ակն գոնե իմ դիտարկմամբ միանշանակ չէ իշխանության շրջանում Թուրքիայի ռազմական ներկայության կամ նաեւ քաղաքական իմաստով դերի մեծացման թույլ տալը։ Շատ լավ, արդյոք քաղաքական հարթակում ու կամ քաղաքական հարթությունում կարծես պարզ է, եթե մի փոքր ավելի ներքև իջնենք զուտ հանրային տրամադրությունների առումով, տեսեք, օրինակ մեզ մոտ արդեն հարևանության, չգիտեմ, ապագա տնտեսական ինտեգրացիայի, խաղաղության եւ այլն դիսկուրս ոչ մեծ քանակությամբ, բայց այդուհանդերձ կա, անընդհատ հրահրվում է այս դիսկուրսը։ Հիմա եթե այս պրոյեկցիայով նայենք Ադրբեջանի հասարակական տրամադրություններում, հանրության շրջանում կա արդյոք նման դիտարկումներ եւ առհասարակ զուտ հանրության համար պատերազմի ելքը արդյունավետ է, դրական է, էֆորիան մեծա, ոնց են գնահատում, դեռ ինչ պրոբլեմներ կա, որտեվ այս վերջում ես մի տեսանյութ տեսա, թե զոհվածների ծնողները բացահայտել են, որ դիակները թաղված են ինչ-որ հատվածում, որտեղ ճահճային հատվածները, մի խոսքով սկանդալ է, այնտեղ ոստիկանության մեծ թվով կուտակված եւ այլն, այսինքն այդուհանդերձ ինչ-որ խնդիրներ միգուցե կան, չէ՞, ներսում, որի մասին չի բարձրաձայնվում, ինչ վիճակ է։ Բնականաբար կան նմանատիպ խնդիրներ եւ երբ որ ասում են ներքաղաքական որոշակի զարգացումներ են տեղի ունենում, մասնավորապես հիմնված են նաև այդ գործոնի վրա, այսինքն պատերազմի երկից հանրային դժգոհության։ Մարտիկ ակնկալում էին, որ ըստ էության հակամարտությունը պետք է փակվի վերջնականապես եւ իրենց համար հակամարտության լուծումը, դա Արցախի ամբողջական բռնակցումներ ադրբեջանական հանրապետությանը եւ տեղում հայ բնակչության ապրելու բացառումը, որը տեղի չի ունեցել, սա անհանգստացնում է իրենց եւ նաեւ տարբեր կենտրոնների կողմից շահարկվում։ Մանավանդ շատ է շահարկվում այն, որ ինքը Իլհամ Ալիևը հայտարել էր, օրինակ, համաձայնագրից ընդամենը 1 օր առաջ նոյեմբերի 8-ին, որ մենք գնալու ենք մինչև վերջ, բայց դա տեղի չի ունեցել եւ գործընթացները, որոնք տեղի են ունենում Արցախի տարածքում, իրապես անհանգստացնում են հիմնական օրինակ թեմաները, որոնք շոշափվում են եւ դառնում շահարկման գուցե այլ բառել ընտրենք սրա համար, բայց ամեն դեպքում օրինակ Կարեգին Նժդեի Արցախի, հա, տեղադրումը Մարտունիում կամ ռուս խաղապաների գործառուտային խնդիրների հետ կապված հարցեր կան, օրինակ իրենց հանրությանը դուր չի գալիս եւ բնականաբար այդ դուր չգալը պայմանավորված է նաեւ այն քաղաքական կենտրոնների ակտիվությամբ, որոնք շահարկում են թեման նորից Թուրքիայի անմիջական ներգրավմամբ կամ ուղղորդմամբ, օրինակ Հայաստանի Հանրապետության տարածքից դեպի Արցախ խաղաբնակչության տեղափոխումը ավտոբուսներով, որը համարում են, որ չպետք է լիներ օրինակ խաղապաների գործառույթը կամ ինչ կապ ունի դրա հետ խաղապահը եւ կամ օրինակ հանդիպումները Արցախի Հանրապետության նախագահի կամ այլ պաշտոնատար անձանց հետ, այցերը Հայաստանից տեղի ունեցող դեպի պաշտոնական գործիչների մաս, պաշտոնյաների մասին է խոսքը, այս ամեն ինչը իրենց անհանգստացնում է եւ համարում են, որ հակամարտությունը, եթե
օրինակ այս վիճակում պահպանվի եւ ռուս խաղապաների տեղում գտնվելը դառնա շարունակական դառնալու է հետագայում խնդիր իրենց համար։ Սա կա եւ բնականաբար նաեւ համապատասխան կենտրոնների դերթման աշխատանքով դերթման նաեւ խիստ շարքում ինչ վերաբերում է խաղաղության դիսկուրսին իրենց համար խաղաղությունը նորից եմ նշում Արցախի խնդրի փակումն է բռնակցման եւ հայերի տեղում լինելու փաստի բացառմամբ, այսինքն իրենց համար խաղաղություն կարող է լինել իրենց գիտակցության մեջ, եթե Արցախը Ադրբեջանի տարածքում է, ամբողջապես բարձրացված է ադրբեջանական հանրապետության դերոշը, տեղում չկա որևէ հայ, այսինքն հայերի հետ խաղաղ համակեցություն, ինչքանով ես տեսնում եմ, գուցե տեղում լինելը այլ պատկեր կբացահայտեր, բայց համենայն դեպս գիտեք, սոցիալական ցանցերն էլ բավական հետաքրքիր միջոց են ընդառնում առնում դիտարկումներ դրամատուրգությունները հասկանալու համար, հայերի հետ համատեղ բնակության համակեցության դրամատուրգություն ադրբեջանական հասարակության մոտ չկա, թեև օրինակ նմանատիպ ուղերձներ մասամբ կողարկված, մասամբ բացահայտ երբեմն իշխանությունների կողմից իրենց արվում են, սա դա գուցե իրականում միջազգային հանրության համար են նմանատիպ կոչերը, որ տեսեք մենք ամեն դեպքում մեր հասարակությանը փորձում ենք պատրաստել խաղաղության երբեմն ինքը, այո, պրոտոկոլային նմանատիպ հայտարարություններ լինում են, բայց դրանք ստանում են շատ սուր արձագանքներ եւ բնականաբար դրանց վերլուծությունը ժամանակ առ ժամանակ, իրենք էլ սոց հարցումներ են անում շատ ակտիվ եւ նաեւ հանրային կարծիքի հետ սկսել են հաշվի նստել եւ վերջին ելույթում էլ շատ կարեւորեց հանրային կարծիքը եւ հանրային վերահսկողությունը ադրբեջանական հանրապետության նախագահը, քանի որ սկսել են սա հաշվի առնել, ապա կարծում եմ նմանատիպ ելույթները առաջիկայում էլ ավելի նմանատիպ շեշտադրումներ հակառակ հակառակ է քճանալու են, հակառակ էֆեկտն են բերում հասարակության մոտ եւ բնականաբար նկատվելու է պակասելու միտում, ոչ թե սկսելու են ավելի շատ խոսել իշխանությունները խաղաղությունից, այլ հակառակը տեսնելով հանրային արձագանքը ինձ թվում է խուսափելու են։ Արդյոմ զոհերի մասով օֆիցիալ TV-ի վերջո չգիտեմ տարբեր թվեր էին ինչ որ հրապարակում, բայց կա ինչ որ վերջնական արդյունք, որ հայտնի ադրբեջանական կողմի մասին է խոսքը եւ հասարակությանն է իրանց վերաբերմունքը այդ թվերին, այսինքն ինչ է դրամատրությունը ոնց են գտնում են, արդյոք արժեր թե այդուհանդերձ ինչ որ խնդիրներ կան։ Չէ, համենայն դեպս թվի հետ կապված բողոք առանձնապես չկա, իրենց ունեցած սպանվածների թվի գոնե ինձ շատ չի հանդիպել, բայց այն որ թիվը կեղծված է, սա միանշանակ, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2800 կամ 2900-ի սահմաններում են ներկայացվում, բայց եթե դուք նայեք իրենց, եթե չեմ սխալվում, դա սոցիալական ապահովության նախարարություններ զբաղվում այդ խնդիրներով, բաժանված մեքենաների եւ բնակարանների թիվը վիրավորներին եւ մահացածներին, սպանվածներին, ապա մոտավորապես 3-4 անգամ ավելի մեծ թիվ է ստացվում, եթե համարենք, որ մեկին տվել են բնակարան, մյուսին օրինակ սպանվածի ընտանիքին հատկացված լինի բնակարան, մյուսին հատկացված լինի մեքենա, եւ չի ենթադրենք, որ միաժամանակ եւ մեքենա են տվել եւ բնակարան, ամեն մեկին նման ստացվում է մոտավորապես 4 անգամ ավելի մեծ թիվ, 3-4 անգամ ավելի մեծ թիվ, իսկ անգամ եթե ենթադրենք, որ տվել են եւ բնակարան օրինակ եւ մեքենա, առնվազն կրկնակի մեծ թիվ է ստացվում։ Այսինքն արձանագրենք, որ Ադրբեջանի իշխանություններին այդուհանդերձ հաջողվում է հանրային մակարդակումը թեման լուր պահել, որտեվ եթե թիվը թաքցնում են, բնականաբար հանրության կողմից պետք է հակազդեցություն լինի, բայց մենք ամեն դեպքում կողքից տեսանելի չի այդ հակազդեցությունը, այսինքն կարողանում են այդ առումով դրամատրությունները կոնտրոլի տակ պահել։ Բնականաբար ու նաև պետք է հաշվի առնել, չնայած իրենց մոտ ես այսպեսի ենթադրություն եմ անում, բայց համենայն դեպս ցանկ կա հրապարակված, օրինակ անոն ազգանոններով եւ այլն, այստեղ մի ուրիշ գործոն է կա, որ իրականում մենք մասամբ գիտենք Ադրբեջանի հանրապետության քաղաքացիների անունները եւ ազգանունները սպանվածների, բայց գործողություններին մասնակցել են նաեւ ոչ ադրբեջանական հանրապետությունը ներկայացնող վարձկաններ եւ այլն, այստեղ իրենք որոշակիորեն կոմպենսացրել են այդ
թվականը եւ հա նաեւ հավասարակշռել են եւ կարողացել են ավելի փոքր թիվ ցույց տալ իրենց հանրությանը, չնայած ենթադրվում է, որ նաեւ այդ գործոնը կա, որը չի ներկայացվում օբյեկտիվորեն իրենք սա ունեն թաքցնելու եւ խնդիր եւ չկա իմաստ դա ներկայացնելու որպես սպանված եւ ավելի մեծ թիվ ցույց տալու։ Արդյոմ, Ադրբեջան 2030 սոցիալ-տնտեսական զարգացման ազգային գերակայությունների ծրագիր հաստատվեց Ալիևի ստորագրությամբ, այս մասին մեր հասարակական քաղաքական տիրույթում կարծես որևէ քննարկում չեղավ, ավելին կարող եմ ասել ամբողջովին անտեսվեց, առհասարակ որևէ անդրադարձ չեղավ, բայց որքանով ես հասցրեցի ուսումնասիրել, բավական հավակնոտ ծրագիր է ամեն դեպքում եւ այնտեղ նաև կար անդրադարձ պատերազմի արդյունքում Ադրբեջանին անցած տարածքներում բնակչության վերադարձին եւ օգտագործված էր մեծ վերադարձ ձևակերպումը։ Այս ծրագիրում ինչ մարտահրավերներ կամ ինչ ռիսկեր մեզ համար ունենք, թե չէ։ Բնականաբար ռիսկ է, մարտահրավեր ավելի ճիշտ անվանենք, որովհետեւ իրենք պատրաստում են հնարավորինս արագ վերաբնակեցնել այդ տարածքները եւ հոսքը վերաբերում է ոչ միայն արտալեղի միան հատվածին, այլ նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի խորտային միության վարչական բաժանմամբ, եթե նայենք տարածքի մեջ մտնող Շուշի եւ Հադրութ բնակավայրերին, եւ բնականաբար այստեղ կա նաեւ մեզ համար խնդիր, եթե մենք նպատակ ունենք առաջիկայում այդ տարածքները վերադարձնել, ապա դրանց բնակեցումը կրկնակի դժվարեցնելու է այդ գործընթացը ըստիս։ Ամեն դեպքում, այո, հավակնոտ ծրագիրը եւ իրենք շատ հստակ են ցույց տալիս, որ նպատակ ունեն այդ տարածքները արագ դարձնելու, կենսունակ վերաբնակեցնելու, ավելին ասեմ, բացի ձեր նշած տասնամյա, կարծեմ 2020-2030 բանի մասին է, չէ՞ խոսքը, բացի դրանից կա նաև օրինակ այս տարվա հանձնարարականը նախարարների, նախարարների կաբինետի միջոցված հանձնարարությունը, որը, եթե չեմ սխալվում, առաջ 9 կետը վերաբերում էր իրենց բռնազավթած տարածքները վերաբնակեցնելուն, տնտեսական առումով ադրբեջանական հանրապետության մյուս տարածքների հետ կապելուն, զբոսաշրջությունը ինտեգրելուն, զբոսաշրջությունը զարգացնելուն, կապի հաղորդակցության ուղիները արագ կապի եւ հաղորդակցության ուղիներին այդ տարածքները միացնելուն եւ այլն, այսինքն նորից շատ հստակ դրվող առաջադրանքներ են, եթե նայեք այդ նախարարների կաբինետին իջեցված հանձնարարականները, անկամ այլ մեգածրագրերում անպայման նկատի ունենալ նաեւ այդ տարածքների գործոնը եւ ինչ որ կերպ տարածքից դուրս մեկ տնտեսական մեգածրագրերը անպայման կապել այդ տարածքների զարգացման հետ եւ այլն, այս առումով իրենք աշխատում են եւ այլ ավելի ակտիվ աշխատելու են։ Ինչ որ առումով հասկանալի է այս առումով Ադրբեջան պետության ցանկությունները կամ չգիտեմ նույն Ալիևի անձնական հավակնությունները մեծ վերադարձի, ինտեգրացիան եւ այլնի հետ, որ դինամիկ զարգացող շրջան պետք է դառնա եւ այլն, այդ հասկանալի եւ ընկալելի է, բայց ինձ ուրիշ հարց է հետաքրքրում։ Արդյոք հանրային մակարդակում, չգիտեմ, ձեր դիտարկումներին չեն ցույց տալիս, կա Ադրբեջանի բնակչության մոտ այդպիսի ենտուզիազմ կամ ցանկություն, որ իրենք էլ ուզում են շտապ վերադառնալ, մասնակիցը դառնալ, կամ թե սպասվում է, որ օրինակ ռեպրեսիվ մեթոդներով կիրականացվի այդ հետ վերադարձը, որտեվ ամեն դեպքում տարիներ շարունակ մարդիկ ինչ որ տեղում հաստատվել են, ամրացել են, այնտեղ արդեն սոցիալական կապեր եւ այլն, բայց այդ մեծ վերադարձը ճիշտ է գեղեցիկ է հնչում իրենց տեսանկյունից, մեր տեսանկյունից ցավալի, բայց եկեք ընդունենք, որ դա բավական պրոբլեմատիկ եւ դժվար իրականացվող է։ Հասարակությունը Ադրբեջան կամ պատրաստ է մեծ վերադարձին։ Առանձնապես մեծ ոգևորություն, օրինակ, ես չեմ տեսել, անգամ քննարկումներ առանձնապես ինձ չի հանդիպել սովորական նախկին բնակիչների վերադարձի հետ կապված, այսինքն օրինակ ընդանուր լուրջ հանրային քննարկումներ, թե երբ է սկսվում օրինակ կոնկրետ մարդկանց վերադարձը կամ օրինակ ինչ որ մեկի հայտարարությունը, որ ես այսօր վերադառնալ կամ մի շաբաթից մի ամսից, այս առումով ակնհայտ է, որ դա աշտը պասիվ է, բայց այստեղ մի ավելի հետաքրքիր խնդիր կա այդ տարածքների տնտեսական յուրացման
խնդիրը, որտեղ ընտանում է շատ բացահայտ մրցակցություն, եւ այդ մրցակցությունը սկսված այնքան մեծ է, որ նույնիսկ հարկ համարեց այդ խնդրին անդրադառնալ Իլամ Ալիևը, մեղադրելով իր երկրի մեծահարուստներին, օլիգարխներին, որ աչք են տնկել, օրինակ Շուշիի քաղաքի վրա, եւ հայտարարեց, որ սրա այդ կապած պետք է հաստատվի հանրային վերահսկողություն, եւ հանրությունը ինքը պետք է լինի վերահսկողը այդ գործընթացի, որպեսզի թույլ չտա իրենց բռնազավթած կամ իրենց եզրաբանությամբ կասեն ազատագրված տարածքների յուրացումը այն մարդկանց կողմից, ովքեր օրինակ այդ տարածքում չեն բնակվել նախկինում, բայց հիմա ունեն մեծ ֆինանսներ եւ մեծ հավակնություններ այդ տարածքների հետ կապված։ Մի հետաքրքիր քննարկման մանրամասներ ասեմ, օրինակ Շուշիի հետ կապված ըստ էության ընդտածող ներքին պրոցեսը պայքարի այնքան հետաքրքիր է, որ կան քաղաքական թևեր, որոնք համարում են, որ Ալիևը պատրաստվում է Շուշին դարձնել միայն իր սեփականությունը եւ հանրությանը ուղված ուղերձները դրանով են պայմանավորված, որ թույլ չտակ, որ առանց ձեր վերահսկողության փորձեն հաստատվել, յուրացնել այդ տարածքները եւ այլն։ Այստեղ ավելի շատ հետաքրքիր է այդ տնտեսական կամ տարածքային յուրացման խնդիրը, որովհետեւ ակնհայտ են նոր տարածքներ, նոր ռեսուրսներ եւ այլն, եւ հիմնականում սրա հետ կապված են ընդդացող գործընթացները հետաքրքիր։ Ես առանձնապես մեծ ոգևորություն չեմ տեսել վերադարձի հետ կապված։ Այո, խոսվում է, որ պետք է անգամ, եթե հարկ լինի, ռեպրեսիվ մեթոդներ էլ կիրառել վերադարձի հետ կապված, բայց հենց 3 օրինակ հայտարարեց, որ պետք չի շտապել, որովհետև տարածքները օրինակ ականաձեռնված չեն ամուրցամ, գիտեք, հաճախակի պայթյուններ են տեղ ունենում Աղդանի շրջանում, հատկապես Աղդան Ֆիզուլի, եւ նաեւ սպանվածներ կան, վիրավորներ կան, մեռածներ կան, իրենց մեկնաբանություններում օրինակ ասում են, որ ամենաթողություն է եւ նորից կոռուպցիայի նոր աղբյուր է դարձել, քանի որ գնում են երկաթ հավաքելու, այդ երկաթը վաճառելու եւ որպեսզի կարողանան մտնել տարածք, կաշառում են ոստիկաններին, անգամ գիտեք Ալիևը նշանակել է հատուկ ներկայացուցիչներ եւ այլն, այսինքն անգամ նմանատիպ վերահսկողության պարագայում, երբ ունի հատուկ ներկայացուցիչներ այդ շրջաններում եւ նաեւ ոստիկանության հատուկ ներկայացուցիչներ, ինչ որ հետաքրքիր գործընթացներ են տեղի ունեցել։ Այսինքն միակից չի ոնց հասկացա։ Պարզ է, չէ՞, որ այսինքն փակ է տարածքը մարդկանց համար։ Եթե մարդը պիտի կոռուպցիայի կամ կաշառքի միջոցով անցնի տարածք անգամ երկաթ հավաքելու համար, նշանակում է ամբողջապես տարածքը առայժմ փակ է սովորական բնակիչների համար, նույնիսկ գնալ իր տան տարածքը գտնել կամ, չգիտեմ, տարածքները տեսնել եւ այլն, այս պահի դրությամբ մի բան կարող ենք արձանագրել, որ առայժմ գործընթաց չկա վերադարձի հետ կապված բնակիչների, այո։ Շատ լավ, արդյոք կարճ կխնդրեմ Իրանի մասով, Իրանից ըստ էության զուսպ հայտարարություններ են հնչում, բայց ակնհայտ է, որ Իրանի, այսինքն պատերազմի արդյունքում ստեղծված իրավիճակը այնպիսին չէր, ինչպիսին կուզենար Իրանը տեսնել։ Այդ մասին չի խոսվում մեծապես, կամ տողատակերում է խոսվում, կարճ, եթե հնարավոր է, Իրանում ինչ արձագանքներ կան հետ պատերազմյան իրավիճակի հետ կապված։ Իրանը փորձելու է տնտեսական ակտիվություն ցուցաբերել եւ այս առումով մրցակցել Թուրքիայի հետ, իմ կարծիքով, եւ տնտեսական ակտիվության միջոցով գոնե հաստատվել կամ նոր այսպես ասեմ քարտեզ գծել իր ներկայության համար եւ ադրբեջանական հանրապետությունում եւ բռնազավթված նոր տարածներում հնարավորության դեպքում, ամեն դեպքում Իրանը հետ պատերազմական շրջանում շատ ավելի ակտիվ է, քան բուն պատերազմի ժամանակ էր, կամ ասեմ պայմանական պատերազմի առաջին կեսի ժամանակագրորեն առաջին կեսի ընթացքում, որպես տարածաշրջանային պետություն, ընդ որում որոշակի հավակնություններ ունեցող, բնականաբար հասկանալի է այս ակտիվությունը, եւ այդ նույն տնտեսական ակտիվությունը իմ կարծիքով դրսեւորվելու է առաջիկայում նաեւ Հայաստանում, որովհետեւ ունի նմանատիպ հնարավորություն, մանավանդ եթե պահպանվի սահմանված էմբարգոն թուրքական ապրանքների նկատմամբ։ շատ ակտիվ է լինելու Իրանի իսլամական հանրապետությունը նաև այս 3+3
ձևաչափի առումով, որովհետև այս իրավիճակում քաղաքական կամ տարածաշրջանային այս իրավիճակում դա բխում է իշխայերիս ներկայությունը ապահովելու համար։ Իհարկե կան անհանգստացնող խնդիրներ, օրինակ պայմանական է ճակերտներով, թե կուզի եթե ասելու լինենք, միջանցքի խնդիրը ըստ էության անհանգստացնում է նաև Իրանի իսլամական հանրապետությանը, և հետաքրքիր կլինի, թե ինչպիսի կլինեն արձագանքները, երբ ավելի ակտիվանան գործողությունները այդ միջանցքի հետ կապված։ Շատ լավ, շնորհակալ եմ հետաքրքրության համար։